Մուշեղ Վարդանի Դանիելյան Ծնվել է 2001 թվականին Վայոց ձորի մարզի Զառիթափ գյուղում։ Ընդունվելով բուրգ 2019 թվականին ծառայության է անցել Ասկերանի զորամասում։ Թշնամու դեմ մարտնչել է պատերազմի առաջին օրվանից, քաջաբար կռվել Հադրութի շրջանում։ Վերջին զանգն արել է հոկտեմբերի 11-ին, մահվան բոթն ընտանիքը ստացել է 2 օր անց։ Այդ մահու պարգևատրվել է մարտական ծառայության մեդալով։